Լինում է, չի լինում, իմիջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման փորձում էր լիարժեք օգտվել իր բոլոր իրավունքներից և ազատություններից, բայց հատկապես վերջին բառը ազատությունը մեր հերոսը ինչ-որ յուրօրինակ կերպով էր հասկանում։ Նախ այդպիսի ընկալման համար մեծ դեր էր կատարում պատմական ավանդույթը։ Մեր միջին վիճակագրական հերոսի նախնիների ամբողջ պատմությունը ըստ էության, ազատության և ինքնիշխանության համար պայքարի մի պատմություն էր, որը սովորեցնում էր, որ ազատության համար պայքարը միշտ ավելի քիչ կորուստների է հանգեցրել, քան անազատության հետ համակերպումը, բայց քանի որ ազգային ազատագրական պայքարը շատ հաճախ կիսատ էր մնացել, այնպիսի պատկերացում կար, որ ազատությունը չափազանց վերացական և փոքր ժողովուրդների համար անհասանելի մի բան է։ Ազատության վերաբերել պատկերացում ձևավորող մյուս հիմնական համակարգը դպրոցն էր, որը կամ հավատարիմ հին ավանդույթներին ճնշում էր աշակերտների ազատության ցանկացած փորձ և հնազանդություն էր քարոզում, իսկ այդ դեպքում ազատությունը նույնանում էր 5 րոպեանոց դասամիջոցի հետ, կամ չէր դիմանում աշակերտների ըմբոստությանն ու վերածվում էր փողոցի ու բակի։ Ի վերջո երկու դեպքում էլ չէր կարողանում իր աշակերտներին սովորեցնել, թե ինչ է ազատությունը։ Տնորինը, ես չեմ ճանաչում մարդա, աստված իրա հետ, ես ինձ չեմ կարող ասել, եթե սա ժողովուրդ է, սա ժողովրդի մի մասն է կազմում, ոնց կարելի ասես բան անել, չի կարելի, չէ։ Մեր միջին վիճակագրական հերոսի պատկերացումները ազատության վերաբերյալ ձևավորվում էին նաև արվեստի միջոցով, բայց հանուն արդարության պետք է նշել, որ դրանք շատ հակասական էին։ Մի կողմից այդ ազատությունը պատկերվում էր որպես պատիժը կրող կալանավորի երազանք, մյուս կողմից ավելի բարձրաժեք ստեղծագործություններն ազատությունը սահմանում էին մի այնպիսի վերացական մակարդակում, որին անգամ մտքով դժվար էր հասնել։ Ազատության մասին որոշակի պատկերացումներ մեր միջին վիճակագրական հերոսին տալիս էր նաև կրոնը, բայց մեր հերոսը դրանց մեղմասած ականջալուր չէր լինում։ Կային իհարկե մարդիկ, որ հենց այդ պատկերացումներով էին առաջնորդվում և իմիջայելով երջանիկ էին, բայց այդ երջանկությունը վարակիչ չէր։ Առաջին հայացքից մեր հերոսի հասարակությունը շատ կարևորում էր ազատության գաղափարը։ Համենայն դեպս դրա մասին էին վկայում ազատության հրապարակն ու ազատության պողոտան։ Առաջինի մասին հատկապես հիշում էին, երբ խոսքը վերաբերում էր քաղաքական ազատություններին, որոնք էլ իրենց հերթին ասոցացվում էին իրավապահների դեմ ելույթների և որոշակի քաշքշոցների հետ։ Այս ամենի հետևանքով ստացվում էր այնպես, որ ազատությունը մեր հերոսի հասարակությունն ընկալում էր բացառապես ինչ-որ վայրենի նախասկզբնական իմաստով։ Ազատություն ասելով հասկանում էին ամենաթողություն ու անպատժելիություն։ Իհարկե, կար նաև ինքնադրսևորման իմաստը, բայց քանի որ ընկալումը չափազանց վայրենի էր, ազատությունն էլ ընկալվում էր նախ ֆիզիկական իմաստով, ապա նաև որպես ուրիշների օրենքներին խանգարելու առիթ։ Գուցե հենց այդ պատկերացումների պատճառով էր, որ մեր միջին վիճակագրական հերոսը երբեմն մտածում էր, թե ում է պետք ազատությունը, և դառնում էր ազատությունների սահմանափակման կողմնակից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։